Սողանի օղակներ։ Սողանը աղումս կամ բլենդ անում։ Դե էստեղ շլչոկիս հույսինը մնացա, բայց էլեմենտը աչքիս նստել ա, շլչոկիս արդեն պիտի փոխի։ Վերցնում ենք երկու հատ ձու, այսինքն ձուին քանակը կախված է սողանի քանակից, ստեղ համեմունքները աղ, աջիկա և կուրկումա։ Վերցնում ենք այլեր ու այլերը այս ճանապարհ պետք է ավելացնես այնքան, որպեսզի կարիս ձեռքումդ օղակներ սարքիս։ Ժարի տնքնան հասե էս ըմանումը։ Ձեթը սիմիչքի ձեթը, իսկ թաթախելու ենք պաքսիմատի և այլերի մեջի։ Յաման ծանդր գործ ա, հատկապես վես էդ օղակներն էդի ակուրատնի ստացվե, չունցը KFC-ումն ա։ Հորավ-մորավ ենք անում ու պերերիվ անում էս տաքորը։ Տակա կամանը կուճիրա, պարտիա-պարտիա ենք ժարի տանը։ Օղակն են պատրաստ ա, սարքում ենք սոուսը, յորոնք անում սմիտանա ու լցնում ենք ձեր նախընտրած համեմունքները։ Իմ համեմունքներս էլի աջիկա, կարմիր պերեց, աղ, սև պերեց։ Շատ համով ա ստացվում, ընկել աշկերավ ենք կերալ, իսկ խեին ասում աշկերավ ենք կերալ։